8 ամիս շրջափակված Արցախում վիճակը ծայրահեղ ծանր է։ 120 000 մարդ աղետի առաջ է։ Հարկադրված լիակատար շրջափակման հետևանքով հումանիտար իրավիճակի վատթարացման առնչությամբ Հայաստանը դիմել է ՄԱԿ-ին անվտանգության խորհրդի արտահերթ նիստ անցկացնելու պահանջով։ ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մհեր Մարկարյանը անվտանգության խորհրդի նախագահին ուղված նամակում մասնավորապես նշել է, որ Ադրբեջանի այս գործողությունները ոչ միայն եռակողմ հայտարարության և միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ ոտնահարում են, այլև ուղղակիորեն խախտում են ՄԱԿ արդարադատության միջազգային դատարանի որոշումները, որոնց համաձայն Ադրբեջանը պետք է ձեռնարկի բոլոր միջոցները Լաչինի միջանցքով անխափան տեղաշարժը երկու ուղություններով ապահովելու համար։ Հայաստանը խնդրել է նաև իր պատվիրակությանը հնարավորություն տրվի մասնակցելու խորհրդի նիստին։ Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակի վերաբերյալ ՄԱԿ-ին բաց նամակ են հղել նաև հայտնի ցեղասպանագետները։ Ցեղասպանության հարցերով փորձագետներն ու գիտնականները նամակում նշել են, որ խորապես մտահոգված են Արցախում ստեղծված վիճակով։ Անմեղ մարդկանց կյանքերը փրկելու համար փորձագետները կոչ են անում անդամ պետություններին ու ՄԱԿ-ին արագ և վճռական քայլեր իրականացնել, ինչպես նաև փաստահավաք առաքելություն ուղարկել Արցախ։ Նամակում նշված է, որ պետք է հրատապ գործել, առաջնորդվելով միավորված ազգերի կազմակերպության սկզբունք ներով և մարդկությանը ցեղասպանության արհավիրքից պաշտպանելու մանդատով։ Արցախի նախագահն արձագանքել է վերջին օրերին ակտիվացած միջազգային գնահատականներին ու կոչերին, համարելով դա Ադրբեջանի նկատմամբ ճնշման նշանակալի աճ։ Արայիկ Հարությունյանը կարևոր է համարում ցեղասպանագետների, ՄԱԿ-ի մի խումբ փորձագետների հայտարարությունն ու կարծիքը, ինչպես նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելու Հայաստանի քայլը։ Իհարկե, այս և ավելի վաղ օրերին արվել են նաև այլ հայտարարություններ մի շարք միջազգային կազմակերպությունների ու պետությունների ներկայացուցիչների կողմից, որոնցում տեսանելիորեն աճում է միջազգային գործնական քայլերի կատարման հրատապության ընկալումը։ Անշուշտ ժամանակը շատ կարևոր է մեր ժողովրդի համար, և հապաղումը արժենում է մարդկային կյանքեր ու տառապանքներ։ Մենք հորդորում և պահանջում ենք բոլոր հիմնական դերակատարներից չհապաղել և չսպասել ավելի լայնածավալվող պերկությունների, անցնելով գործնական ու արդյունավետ քայլերի այս ցեղասպանության հետագա ընթացքը կասեցնելու համար։ Արայիկ Հարությունյանի կարծիքով ակնհայտ է նաև, որ միջազգային հանրությանն ուղված իր վերջին ուղերձը և միջազգային քրեական դատարանի հիմնադիր Լուիս Մորենո Օկամպոյի զեկույցը մեծ արձագանք են գտել։ Տասնյակ հեղինակավոր լրատվամիջոցներ դեռ անդրադառնում են Արցախում ստեղծված վիճակին և ներկայացնում առաջատար փորձագետների գնահատականներն ու կոչերը Ադրբեջանի կողմից իրականացվող ցեղասպանական գործողությունների վերաբերյալ։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։